Բարև ձեզ, եթերում կրկին AMJ News-ն է, ձեզ ենք ներկայաստում օրվա ամենաթեժ նորությունները, այսօր մեր եթերում։ Միացյալ Նահանգները մտահոգված է, որ Ղարաբաղում իրավիճակը վատթարանում է, Թուրքիային ՆԱՏՕ-ից հեռացնելու հարց նորակարգում է, Մկքարթին արգելել է Ադամ Շիֆի անդամակցությունը հանձնաժողովին, 20 նահանգներ ընդդեմ Բայդնի միգրացիոն քաղաքականության մեջ կատարված փոփոխության առնչությամբ, Եվրամիության առաքելությունը կսկսի գործել առաջիկա շաբաթներին, Թուրք-ադրբեջանական գաղտնի բիզնես կապերը Վրաստանում, ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է կաշառքի խոշոր դեպքեր։ Միացյալ Նահանգները մտահոգված է, որ Լեռնային Ղարաբաղում իրավիճակը վատթարանում է։ Պետքարտուղարության խոսնակ Նեթ Պրայսը ճեպազրույցում կոչ է արել լիովին վերականգնել ազատ տեղաշարժը միջանցքով ներառյալ առևտրային և մասնավոր երթևեկության համար։ Մենք կարծում ենք, որ անհրաժեշտ է լուծում գտնել այս փակուղուց, որը կապահովի այստեղ ապրող բնակչության անվտանգությունը և բարեկեցությունը, հայտարարել է Նեթ Պրայսը, հույս հայտնելով, որ Երևանի ու Բաքվի միջև կվերսկսվի ուղիղ երկխոսություն։ Մենք շարունակում ենք անմիջական քննարկումներ ունենալ Հայաստանի և Ադրբեջանի հետ։ Մենք դա անում ենք թե երկկողմ ձևաչափով, թե մեր գործընկերների հետ, թե բազմակողմ կազմակերպությունների միջոցով։ Անցյալ տարի նաև մի քանի անգամ առիթ ենք ունեցել կազմակերպել հանդիպումներ երկկողմ ձևաչափով։ Մենք շարունակելու ենք անել այն ամենը, ինչն ամենաարդյունավետն է այս բավականին սուր հարցերին լուծում տալու համար, ընդգծել է Price-ը։ Ներկայացուցիչների պալատի նախագահ Քևին Մքարթին կրկին հայտարարել է, թե թույլ չի տալու դեմոկրատներ Ադամ Շիֆին և Էրիկ Սալուհելին աշխատել հետախուզության հանձնաժողովում։ Մքարթի խոսքով այդ որոշումը ոչ թե քաղաքական վրեժխնդրություն է, այլ անհրաժեշտություն։ Ազնվությունը կարևոր նշանակություն ունի, իսկ այս մարդիկ անհաջողություն են կրել այդ հարցում, ասել է խոսնակը։ Նախորդ գումարման կոնգրեսում դեմոկրատները հեռացրել էին Մարջորի Թեյլոր Գրինին և Փոլ Գոսարին, նրանց մեղադրելով բռնություններ հրահարելու մեջ։ Դեմոկրատական փոքրամասնության ղեկավար Հաքիմ Ջեֆրիսը նամակով դիմել է Մքարթին, նշել, թե Ադամ Շիֆին և Էրիկ Սալուհելին հանձնաժողովում չընդգրկելը անհիմն է, ուստի ներկայացուցիչների պալատի խոսնակը կրկնել է իր որոշումը։ Սպիտակ տունը պահանջել է ավելի կոշտ միջոցների դիմել երկրում զանգվածային հրաձգությունների դեպքերը կանխելու ուղղությամբ։ Ամերիկայում զինված բռնությունների համաճարակը վճռական գործողությունների կարիք ունի, հայտարարել է նախագահ Բայդենը։ Հաֆ-Մումբեյում տեղի ունեցած սպանդը, երբ չինացին 7 ազգակիցների էր սպանել, հերթական առիթն է դարձել դեմոկրատների համար քննադատելու զենքի ազատ վաճառքը։ Ընդդիմախոսները քննադատում են դեմոկրատներին, ըստ նրանց կրճատելով օրինական զենքի թիվը, նրանք ամերիկացիներին անպաշտպան են թողնելու հանցագործների դեմ հանդիման։ Փաստաթղթերի սկանդալը նոր թափ է հավաքում։ Նախկին նախագահ Բիլ Քլինտոնը, Ջորջ Բուշ կրտսերը և Բարակ Օբաման պաշտոնավարման ժամկետի ավարտից հետո բոլոր գաղտնի փաստաթղթերը հանձնել են ազգային արխիվ։ Այս մասին հաղորդում է CNN-ը, վկայակոչելով 3 քաղաքական գործիչների ներկայացուցիչների հայտարարությունները։ Վերջին ամիսներին Ջո Բայդենի, նախկին նախագահ Դոնալդ Թրամփի և փոխնախագահ Մայք Պենսի հետ կապված վայրերում գաղտնի փաստաթղթեր են հայտնաբերվել։ Վերջին նման բացահայտումն արվել է Մայք Պենսի Ինդիանայում գտնվող տանը։ Նախկին նախագահների ներկայացուցիչները նշել են, որ նախկին նախագահների տներում կամ աշխատավայրերում խուզարկություններ չեն իրականացվում։ Նրանք վստահեցրել են, որ ղեկավարները հետևել են Սպիտակ տան կողմից սահմանված կանոններին։ Նախագահ Քլինթոնի բոլոր գաղտնի նյութերը պատշաճ կերպով փոխանցվել են արխիվների ազգային վարչություն, նախագահական փաստաթղթերի մասին օրենքին համապատասխան, ասել է Քլինթոնի ներկայացուցիչը։ Բուշը և Օբաման, ըստ նրանց ներկայացուցիչների, պետության տնօրինությանն են հանձնել ինչպես գաղտնի, այնպես էլ ոչ գաղտնի նյութերը։ Արխիվը շարունակում է պահել փաստաթղթերը նաև այժմ, նշել է Օբամայի գրասենյակը։ Նախկին փոխնախագահ Մայք Պենսը դարձել է գաղտնի փաստաթղթերի նկատմամբ ամերիկյան բարձրաստիճան քաղաքական գործիչների անպատշաճ վերաբերմունքի հետ կապված սկանդալի հերթական զոհը։ Պենսի տանը հայտնաբերվել են գաղտնի կնիքով փաստաթղթեր, որոնք արդեն փոխանցվել է արխիվների դաշնային ծառայությանը։ Դրանից առաջ գաղտնի փաստաթղթեր էին հայտնաբերվել նախկին նախագահ Դոնալդ Թրամփի և գործող նախագահ Ջո Բայդենի տներում։ Վերջինիս դեպքում այդ փաստաթղթերը վերաբերվում են այն շրջանին, երբ նա զբաղեցնում էր փոխնախագահի պաշտոնը Բարակ Օբամայի վարչակազմում։ Ընդ որում, Թրամփն անմիջապես հանդես է եկել Մայք Պենսի պաշտպանությամբ, իսկ Truth Social ցանցում նա հայտարարել է, որ նախկին փոխնախագահը ոչ մի
մեղք չունի։ Նա իր կյանքում երբեք գիտակցությամբ որևէ անազնիվ բան չի արել, հանգիստ թողեք նրան, գրել է Թրամփը։ Արտանադատության նախարարությունը եւ 8 նահանգ հայց են ներկայացրել պահանջելով Google-ի գովազդային բիզնեսը բաժանել մի քանի մասի։ Մեր հայցն այսօր նպատակ ունի պատասխանատվության ենթարկել Google-ին այն բանի համար, ինչ մենք կարծում ենք, որ թվային գովազդային տեխնոլոգիաների երկարատև մենաշնորն է, որը բավանդակություն ստեղծողները օգտագործում են գովազդ վաճառելու համար, իսկ գովազդատուները գովազդ գնելու համար բաց համացանցում, բացատրել է նախարարության ներկայացուցիչ Jonathan Cantor։ Արդեն 15 տարի է, ինչ Google-ը չարաշահում է իր գերիշխող դիրքը առցանց գովազդի շուկայում։ Հակամրցակցային գործարքների միջոցով արդյունքում Google-ը այժմ վերցնում է առնվազն 30 սենտ ընկերությունների կողմից գովազդի վրա ծախսվող յուրաքանչյուր դոլարից։ Bloomberg գործակալությունը անդրադարձել է ՆԱՏՕ-Թուրքիա փոխհարաբերություններին, նշելով, որ Դաշնքի առաջնորդները պետք է ճնշում գործադրեն Էրդողանի վրա, որպեսզի վերջինս հավանություն տա սկանդինավյան երկրների անդամակցությանը ՆԱՏՕ-ին։ Հակառակ պարագայում, ըստ գործակալության հրապարակած հոդվացի, պետք է օրակարգ բերվի Թուրքիային ՆԱՏՕ-ից վտարելու հարցը։ Հոդվացում նշվում է նաև, որ Էրդողանը իր ազգայնական ընտրողների աջակցության կարիքն ունի նաև առաջիկայում կայանալիք ընտրություններից առաջ, ուստի նա այդ ուղությամբ քայլ չի անի։ Թուրքիայի համառությունը ոչ միայն վտանգում է սկանդինավյան երկրների անդամակցության նպատակները, այլև Եվրոպայի անվտանգությունը։ 20 նահանգներ ընդդեմ Բայդենի։ Հանրապետական կուսակցության անդամ հանդիսացող գլխավոր դատախազներ ունեցող 20 նահանգներ դատական հայց են ներկայացրել նախագահ Ջո Բայդենի վարչակազմի դեմ միգրացիոն քաղաքականության մեջ կատարված խոշոր փոփոխության առնչությամբ։ Նահանգները դիմել են դաշնային դատավորին ներգաղթյալների օգնության ծրագրերը դադարեցնելու պահանջով։ Նախաձեռնությունը պատկանում է Թեքսաս նահանգին։ Հայցը ներկայացված նահանգների շարքում են Ալաբաման, Ալյասկան, Արքանզան, Այդահոն, Այովան, Վայոմինգը, Սաութ Վիրջինիան, Քանզասը, Քենտակին, Լուիզիանան, Միսիսիպին, Միսսուրին, Մոնտանան, Նեբրասկան, Օհայոն, Թենեսին, Ֆլորիդան, Սաութ Քարոլայնան, Յուտան։ Նոր նախաձեռնության շրջանակներում որոշում է ընդունվել, որ ամեն տարի Վենեսուելայի, Հայիթի, Նիկարագուայի եւ Կուբայի միջև 360 000 քաղաքացի կկարողանան 2 տարի ժամկետով մուտք գործել Ամերիկա աշխատանքի իրավունքով, եթե Միացյալ Նահանգներում կան նրանց հրավիրելու իրավունք ունեցող անձինք, ինչպես նաև պայմանով, որ նրանք անցնեն Ամերիկայի իրավապահ մարմինների կողմից ստուգումը։ Դատախազների հայտարարությունում նշվել է, որ միգրանտներին հովանավորելու քաղաքականությունն անօրինականորեն պայմանական ժամկետից շուտ ազատման ավելի շատ լիազորություններ է տրամադրում, որոնց կարելի է դիմել միայն բացառիկ դեպքերում։ Նահանգները նաև հայտարարել են, որ պաշտոնյաները պարտավոր են քաղաքացիներին թույլ տալ արտահայտել իրենց կարծիքը ծրագրի մասին, մինչև դրա գործողության մեջ մտնելը։ Վերոհիշյալ նահանգները հանդես են եկել նախագահ Ջո Բայդենի նոր միջոցների դեմ։ Դրանց իշխանությունները նաև կարծում են, որ նախագահի աշխատակազմը պետք է իմանար հասարակական կարծիքը, նախքան այս ծրագրի իրագործումն սկսելը։ Միևնույն ժամանակ, Սպիտակ տան վարչակազմը մեծացրել է արևմտյան կիսագնդի երկրներից փախստականների քվոտան, որոնց պատրաստ է ընդունել 2023-2024 ֆինանսական տարում։ Ամերիկա մշտական բնակության իրավունքով տեղափոխվելու կարող է հավակնել Լատինական Ամերիկայի եւ Կարիբյան ավազանի երկրներից մինչեւ 20,000 փախստական։ Սահմանապահ ծառայության տվյալների համաձայն շուրջ 5 միլիոն միգրանտ է հատել հարավային սահմանն այն ժամանակից ի վեր, երբ 2021 թվականին Բայդենը դարձավ նախագահ։ Կալիֆոռնիայում շարունակում են հետաքննել Half Moon Bay Spandau քնության տվյալներով 66-ամյա չինացի Զաո Չանլին 2013-ին մեղադրվել է նախկին գործընկերոջը սպառնալու նրան բարձով խեղդելու փորձի մեջ։ Նախկին ընկերը, որի անունը չի հաղորդվում, նշել է, թե Զաոն խոստացել է դանակով բացել իր գլուխը Half Moon Bay-ում 7 մարդու սպանած Զաոն այդ ժամանակ աշխատել է Սան Հոզեի
ռեստորաններից մեկում։ 2013-ին դատարանը ժամանակավոր արգելող վճիռ է կայացրել չինացու նկատմամբ, նրան արգելվել է զենք կրել։ Վերջին շրջանում 66-ամյա Չանլին աշխատել է յուղատնտեսական ֆերմայում, սնկեր է աճեցրել և սպանն էլ իրականացրել է աշխատանքային դժգոհությունների պատճառով։ Հոլիվուդի բնակելի համալիրներից մեկում գիշերը բռնկված հրդեհից մի տղամարդ ծանր այրվածներ է ստացել։ Հիվանդանոց են տեղափոխվել նաև երկու կանայք։ Հրդեհը բռնկվել է 1700 North Vanes Avenue հասցեում։ 58 փրկարարներից մոտ կես ժամ է պահանջվել կրակը մարելու համար։ Լոս Անջելեսի ՀՇ ծառայության փոխանցմամբ տարհանված բնակիչները վերադարձել են իրենց բնակարաններ, սակայն բնակարաններից մեկը լրջորեն վնասվել է։ Մոտ 20 տարեկան տղամարդու վիճակը ծայրահեղ ծանր է։ 35 և 70 տարեկան կանանց կյանքին վտանգ չի սպառնում։ Հրդեհի պատճառները պարզելու համար քննություն է ընթանում։ Հարավային Կալիֆոռնիայում 4.2 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է եղել։ Երկրաբանական ազգային ծառայության տվյալներով ցնցումները զգացվել են գիշերը ժամը 2-ի սահմաններում Մալիբուի ծովափից 10 մղոն դեպի հարավ, Լոս Անջելեսից դեպի արևմուտք 8 մղոն խորության տակ։ Հավերացությունների և տուժածների մասին տվյալներ չեն ստացվել։ Առաջին ցնցմանը հաջորդել են հետցնցումներ, սակայն ավելի թույլ։ Լոս Անջելեսի ՀՇ ծառայության փոխանցմամբ ցունամիների վտանգ չի եղել։ Կալիֆոռնիայում տարեկան հարյուրավոր երկրաշարժեր են լինում, որոնց մեծամասնությունը սովորաբար աննշան է զգացվում։ Ռամշտայնում կայացած հանդիպմանը մասնակցող 12 երկրներ 100 տանկ կուղարկեն Ուկրաինա։ Դիտենք Դավիթ Ղուլղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Ջո Բայդենը հայտարարել է Ուկրաինա 31 միավոր Abrams տանկ ուղարկելու մտադրության մասին։ Նրա խոսքով պաշտպանության նախարար Լոյդ Աստինը իրեն խորհուրդ է տվել գնալ այդ քայլին, քանի որ դա կուժեղացնի իր տարածքը պաշտպանելու և իր ռազմավարական նպատակին հասնելու Ուկրաինայի կարողությունը։ Գերմանական լրատվամիջոցների փոխանցմամբ կանցլեր Օլաֆ Շոլցն էլ որոշել է տանկեր ուղարկել Ուկրաինա։ Բեռլինը թույլ կտա նաև այլ դաշնակիցներին, այդ թվում Լեհաստանին, գերմանական տանկեր փոխանցել Կիևին։ Խոսքը Բունդեսվերի պահեսներում տեղակայված Leopard A6 տիպի տանկերի մասին է։ Օլաֆ Շոլցի որոշման մասին հայտնի է դարձել այն բանից հետո, երբ հաղորդվել է, թե Վաշինգտոնում ավարտին են մոտենում Abrams տանկերն Ուկրաինա ուղարկելու նախապատրաստական աշխատանքները։ Ռամշտայնում կայացած հանդիպմանը մասնակցող 12 երկրները 100 տանկ կուղարկեն Ուկրաինա։ Արևմուտքի երկրների կողմից հիմնական մարտական տանկերի տրամադրումը կօգնի Կիևին մեխանայացված պայքար մղել և ի վերջո ազատել ուկրաինական տարածքը ռուսական օկուպացիայից, կարծում են պատերազմի ուսումնասիրության ինստիտուտում։ Մատակարարման որոշումների հետաձգումով դաշնակիցները նպաստում են նրան, որ Ուկրաինան չի կարող օգտվել Բախմուտում ռուսական զորքերի կաշկանդվածությունից, ընդգծում են ռազմական փորձագետներն իրենց ավանդական վերլուծական ակնարկում։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատար Վալերի Զալուժնին ավելի վաղ հայտարարել էր, որ Ուկրաինային անհրաժեշտ է 300 ժամանակակից տանկ հակահարձակում նսկսելու համար։ Ուկրաինայի զինված ուժերի ներկայացուցիչ Սերգեյ Չերևատին խոստովանել է Սոլեդարի, Կորստի և քաղաքի անցումը ռուսական ուժերի վերահսկողության ներքո։ Ամիսներ տևած դժվարին մարտերից հետո ուկրաինական զինված ուժերը հեռացել են Սոլեդարից և քաղաքի մատույցներով նահանջել նախապես պատրաստված դիրքեր, ասել է Չերևատին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը Սոլեդարի նկատմամբ վերահսկողություն սահմանելու մասին հաղորդել էր հունվարի 12-ին։ Երաժշտության պաշտոնական ներկայացուցիչ գեներալ լեյտենանտ Իգոր Կոնաշենկովի խոսքով այս քաղաքի ամբողջական վերահսկողությունը թույլ է տալիս կտրել ուկրաինական զորքերի մատակարարման ուղիները Արտյոմովսկում, այնուհետև արգելափակել և օղակի մեջ վերցնել այնտեղ մնացած ստորաբաժանումները։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 122,700 ռուս զինվորի, ոչնչացվել է 3,154 տանկ, 6,292 զրահամեքենա, 2,150 հրետանային համակարգ, համազարկային կրակի 449, հակաօդային պաշտպանության 220 համակարգեր, 291 ինքնաթիռ և 285 ուղղաթիռ։ Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։ Bu
ունեք պրոթեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ եւ դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental 818-455000 իմպլանտների տեղադրում, իմպլանտներով պրոթեզի ստաբիլիզացիա, ինչպես նաեւ գեղեցիկ ատամնաշարժ ընդամենը 1 օրում All on 4 մեթոդով 818-455000 Alpha One Dental-ում օգտագործվում են շվեյցարական իմպլանտներ։ Կլինիկայում դոկտոր Սերգեյ Մահտեսյանի ղեկավարությամբ աշխատում են բարձրակարգ եւ հմուտ մասնագետներ։ Բազմալեզու ենք Alpha One Dental 818-455000 Աչքերի ստուգման եւ ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային եւ օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare եւ տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Համար ապաղպաղակ, միակ պաղպաղակն է, որ 98 թվականից ներմուծվում է Ամերիկա և ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական, աշխարի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած և 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Թամարա, վայելեք գերագույն հաճույք։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Եվրամիության քաղաքացիական առաքելությունը կսկսի ամբողջությամբ գործել առաջիկա շաբաթներին։ Հայաստանում Եվրամիության պատվիրակությունից հայտնում են, թե առաքելության մանդատը նախատեսված է 2 տարվա համար եւ դրանում ներգրաված կլինի մինչեւ 100 աշխատակից ներառյալ փորձագետներ եւ Եվրամիության դիտորդներ։ Առաքելությունը կտեղակայվի Հայաստանի տարածքի մի քանի վայրում, Ադրբեջանին մոտ գտնվող սահմանամերջ շրջաններում։ Դրա գործողության գոտին ընդգրկի Ադրբեջանի հետ սահմանի ամբողջ երկայնքը, ներառյալ Նախիջևանի հատվածը։ Մեծ Բրիտանիայի համայնքների պալատի Վեսմինստերյան դահլիճում տեղի ունեցել Լաչինի միջանցքի շրջափակման եւ Արցախում հումանիտար իրավիճակի շուրջ քննարկում զեկույցի համաձայն շրջափակումը մարդասիրական մտահոգություն է առաջացրել, քանի որ պարենամթերքը եւ դեղորայքը չեն կարող հասցվել Լեռնային Ղարաբաղի հայկական բնակչությանը։ Դեվիդ Ռատլին հայտարարել է, թե նրա խոսքով Լաչինի միջանցքը փակել են ադրբեջանցի ցուցարարները, Լեռնային Ղարաբաղի բնակչությանը զրկելով ապրոստի միջոցներից։ Բրիտանական կառավարությունը ուղղակի հայտարարում է, որ Ադրբեջանի կառավարությունը պետք է ապաշրջափակի Լաչինի միջանցքը։ Առաջիկայում Լյո Դոհրտին կխոսի Ջեյհուն Բայրամովի հետ։ Մեր ուղերձը հստակ է. Լաչինի միջանցքը պետք է ապաշրջափակվի, խաղաղությունը պետք է ձեռք բերի բանակցությունների միջոցով, նշել է բրիտանացի պաշտոնյան։ Արցախում 11 երեխա գտնվում է մանկական հիվանդանոցի նորացնային և վերակենդանացման բաժանմունքներում։ 10 չափազ բուժարու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, որոնցից 3-ը ծայրահեղ ծանր վիճակում է։ Արդեն 164 երեխա ծնվել է շրջափակման մեջ։ Բուժհաստատություններում պլանային վիրահատությունների դադարեցման պատճառով 500 քաղաքացի զրկվել է վիրահատվելու միջոցով առողջական խնդիրների լուծման հնարավորությունից։ Մինչ այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել 46 հիվանդ համապատասխան բուժում ստանալու համար։
Ստեղծված տնտեսական բարդ իրավիճակի պատճառով նախնականորեն առնվազն 4700 մարդ կորցրել է աշխատանքը եւ եկամտի աղբյուրը։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է կաշառքի խոշոր դեպքեր։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է, որ պետական եկամուտների կոմիտեի պաշտոնատար անձինք կաշառք գումարներ են ստացել տարատեսակ ապրանքներ ներկրող տնտեսվարողներից կամ նրանց անունից հանդես եկած մաքսային միջնորդական կամ բեռների փոխադրմամբ զբաղվող ընկերությունների ներկայացուցիչներից։ ԱԱՀ մամուլի ծառայությունից հայտնում են, թե այդ ամենն արվել է ներկրված տարատեսակ ապրանքների իրական ծավալները, քաշը, ծագման երկիրը ներկայացված հայտարարագրերում թաքցնելու և անխոչընդոտ մաքսազերծման համար։ Պետ եկամուտների կոմիտեի պաշտոնատարները կաշառք ստացել են հայկական դրամով կամ արտարժույթով, այդ թվում խոշոր չափերով կաշառք գումարներ։ Նախաքննության ընթացքում հանրային քրեական հետապնդում է հարուցվել 15 անձի նկատմամբ, որոնցից 12-ի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել է կալանքը։ ԱԱՀ-ից հայտնում են, որ ապօրինի գործողությունները կատարվել են 2022 թվականի նոյեմբեր ամսից մինչև 2023 թվականի հունվարը։ Բացի դրանից պարզվել է, որ մաքսանենգության դեմ պայքարի վարչության բարձրաստիճան պաշտոնատար անձը մեկ այլ պաշտոնատար անձին չմերկացնելու դիմաց օգտագործել է իր պաշտոնական լիազորությունները և նույնպես կաշառք գումար պահանջել և ստացել։ Դեպքերի արդիվ ազգային անվտանգության ծառայությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակում կատարվել է ավելի քան 30 խոզարկություն, ասված է հաղորդագրությունում։ Նշվում է, որ ընթացքում հայտնաբերվել և վերցվել են հանցանքների կատարմանը վերանշված անձանց առնչությունը վկայող տվյալներ, ինչպես նաև ապօրինի պահվող հրազեններ, որոնց դեպքերի արդիվ նախաձեռնվել են քրեական վարույթներ, որոնք միացվել են սույն քրեական վարույթին։ Քրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է, իրականացվում են քնչական անհրաժեշտ գործողություններ և օպերատիվ հետախուզական միջնորդություններ։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը ներկայացրել է զինված ուժերում զինծառայողների մահվան դեպքերի վերաբերյալ տվյալները։ Անցած տարվա ընթացքում գրանցվել է 64 զինծառայողի մահվան դեպք։ Առողջական խնդիրների պատճառով մահացել է 17 զինծառայող, ավտովթարից 17, հրադադարի ռեժիմի խախտումներից 14, ինքնասպանություններից և սպանություններից 6-ական, 64 զինծառայողների մահվան դեպքերից միայն 30-ի մասին է տարածվել պաշտոնական հաղորդագրություն։ Արցախի առողջապահության նախկին նախարար Միքայել Հարյանը Facebook-յան իր էջում գրել է, թե ընդամենը 3 ամսում Արցախը կորցրել է ֆինանսական, տնտեսական ողջ դիմադրողականությունը, ներքին լարվածությունը և թշնամանքը հատում է բոլոր թույլատրելի սահմանները։ Յուրաքանչյուր օրն ավելի է խորացնում ճգնաժամը։ Ներիշխանական խաղերը ամբողջությամբ ուժեզրկում են այն ամենը, ինչը համար արցախցիների ջանքերով վերականգնվել և պահպանվել է ետպատերազմյան 2 տարում, նշել է Հարյանը, հավելելով, թե այս ամենի պատասխանատուն Արցախի նախագահն է, ով պարտավոր է գործել սթափ և առանց զգացմունքայնությանը տրվելու։ Հարյանը վերջին օրերին լուրջ քննադատություն է հայտնել պետնախարար Ռուբեն Վարդարյանի հասցեին։ Թուրք-ադրբեջանական գաղտնի բիզնես կապերը։ Հետաքննող լրագրողների ընկերակցության ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ թուրք գործարար Էմին Ուչարը հարստություն է դիզել աշխատելով Նախիջևանը 27 տարի ղեկավարած Վասիվ Թալիբովի ընտանիքի համար և կոռուպցիոն գումարները ներդրել են Վրաստանում։ Վրաստանում 270 միլիոն դոլարի հյուրանոցային բիզնեսը, բարձրակարգ հյուրանոցները, ռեստորանները ըստ թղթերի պատկանում են թուրք գործարարին, բայց հետաքննող լրագրողներն ապացույցներ են գտել, որ նա Նախիջևանյան Թալիբովների դերածոն է վրացական բիզնեսում, որտեղ գործընկերներից մեկը ֆրանսիական ակոր ընկերությունն է։ Էմին Ուչարը փաստաբանի միջոցով հերքել է, որ իր ընկերության ակտիվները պատկանում են Թալիբովների ընտանիքին, պնդելով, թե բիզնեսի ֆինանսական աղբյուրները վարկերն են։ Ակորը հայտնել է, որ հաշվի առնելով Թալիբովների հետ կապի մասին վերջին հաղորդումները, վերանայում է համագործակցությունը թուրք գործարարի հետ։ Թուրք գործարարտ ընկերություններ ունի Ադրբեջանում, Վրաստանում, Թուրքիայում։ Կորպորատիվ ցանցում ընդգրկված
վրացական Macro Group ադրբեջանական Gamigaya ընկերությունները իրենց հիմնադրման ժամանակներից 2000-ականներից սկսած պետական տասնյակ ակտիվներ են ստացել Ադրբեջանից։ Թալիբովի հրաժարականից մեկ շաբաթ անց Gamigaya ընկերությունը վերանվանվեց Argos, որն Emin Uchari մեկ այլ ընկերության անվանումն է։ Ադրբեջանում 2012 թվականից գործող կոմերցիոն գաղտնիքի մասին օրենքը բաժնետերերի մասին ինֆորմացիան փակ է պահում լրագրողների և քաղաքացիների համար։ Ընկերությունների բաժնետերերի անունները հնարավոր չէ պարզել, բայց հետաքննող լրագրողների հայտնաբերած փաստաթղթերն ապացուցում են Uchari և Թալիբովների միջև կապը։ 2012-ի հունվարին Նախիջևանի այժմ նախին ղեկավարն այցելել էր Բաթումի։ Մեկ ամիս անց նրա ավակ որդին Ռզա Թալիբովը $1.5 million այնտեղ անշարժ գույք էր գնել։ Լրագրողները հայտնաբերել են Ռզա Թալիբովի ստորագրած փաստաթուղթը, որով նա Emin Uchari-ն է վստահել իր համար անշարժ գույք գնել Բաթումիում։ Նույն տարվա ամռանը Ռզան երկու ամիս ժամկետով մեկ այլ հավաստագիր էր տվել գնված պատմական շենքին կից մեկ այլ անշարժ գույք գնելու համար։ Երկու տարի անց Բաթումիի պատմական այդ շենքում բացվել է Դիվան հինգաստղանի հյուրանոցը, որն անցած տարեվերջին, երբ Ադրբեջանի կենտրոնական իշխանությունը կադրային ջարդ սկսեց Նախիջևանում, Ռզա Թալիբովը վաճարքի հանեց $18 million. Բիլիսիում Macro ընկերությունը Green Budapest բնակարանային համալիրի սեփականատերն է, $120 million ավելի մեծ օբյեկտ է կառուցվում Green Diamond անվանումով։ Ֆրանսիական Accor-ի կառուցվում է Swiss Hotel հյուրանոցը, շինարարությունն ընթացքի մեջ է։ Accor-ի հետ Թբիլիսիի 5 կենտրոնում եւս 2 հյուրանոց ունեն՝ Mercure-ը, որը բացվել է 2015-ին, եւ Ibis-ը, որը հյուրերը ընդունում 2017-ից։ Transparency International փորձագետ Սանդրո Կեփխիշվի Վիլին ասել է, որ Ադրբեջանում հնարավոր կոռուպցիայի հաշվին ստացված գումարների ներդրումը Վրաստանում ռիսկեր է պարունակում Վրաստանի կոռուպցիայի առումով։ Կոռուպցիայով հարստություն դիզած անձը կփորձի օգտագործել նույն մեթոդները այն երկրում, որտեղ ներդրում է այդ գումարները՝ հակակոռուպցիոն ուժեղ մեխանիզմներ և որոշումներ ընդունող համակարգ, նման ռիսկերը նվազեցնելու համար, ասել է նա։ Մոսկվայի դատարանը լուծարեց Ռուսաստանի ամենահին իրավապաշտպան կազմակերպությունը՝ Մոսկովյան Հելսինկյան խումբը։ Այն ստեղծվել էր դեռ նախկին խորհրդային միության ժամանակներում 1970-ական թվականներին։ Իրավապաշտպան կազմակերպության հիմնադրման մասին հայտարարվել էր ակադեմիկոս Անդրեյ Սախարովի բնակարանում հրավիրված մամուլի ասուլիսում։ Անցած տարեվերջին Ռուսաստանի արտարադատության նախարարությունը դիմել էր դատարան, պահանջելով լուծարել իրավապաշտպան կազմակերպությունը, պատճառաբանելով, թե ստուգումների արդյունքում խախտումներ են հայտնաբերվել։ Դուք մեծ մեղք եք գործում, դուք ոչնչացնում եք իրավապաշտպան շարժումը, Մոսկվայի դատարանում հայտարարել է կազմակերպության համանախագահ Վալերի Բորշևը։ Առեղծվածային ծագման նկարը հավանաբար Ռաֆայելի գլուխգործոցն է, հայտարարել են բրիտանացի հետազոտողները, դիմանակարը վերլուծելու համար դեմքի ճանաչման տեխնոլոգիա և արհեստական բանականություն AI օգտագործելուց հետո վերածննդի դարաշրջանի նկարը, որը կոչվում է The Bressy Tondo, ակտիվորեն ուսումնասիրվել է ավելի քան 40 տարի։ Հանթինգհեմի և Բրեդֆորդի համասանի հետազոտողները օգտագործել են արհեստական բանականությամբ դեմքի ճանաչման համակարգ, որը մշակել է Բրեդֆորդի տեսողական հաշվարկների պրոֆեսոր Հասան Ուգայը դրա հավանական ստեղծողին որոշելու համար։ Համակարգը օգտագործում է խորը նեյրոնային ցանց, որը նույնականացնում է պատկերների և տեսանյութերի օրինաչափությունները։ Համակարգը ավելի ճշգրիտ, քան մարդու աչքը, կարողացել է վերլուծել նկարի նմանությունը Ռաֆայելի ստեղծման մեկ այլ նկարի հետ։ Հոլանդական գյուղում ոսկու փնտրտուք է։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակաշրջանի ձեռքով գծված քարտեզը հոլանդական փոքրիկ գյուղում գանձերի որոնումների հետ կապված իրարանցում է ստեղծել։ Քարտեզի վրա կարմիր գույնով նշված է Էքստարը, որը ենթադրաբար ցույց է տալիս հարստության տեղը։ Գանձեր որոնողները վստահ են, որ հենց նշված վայրում են թաղված թանկարժեք զարդերը, որոնք նացիստները գողացել են պայթեցված բանկային պահոցից։ Մետաղորսիչներով, բահերով և բջջային հեռախոսներում ներբեռնված քարտեզներով գանձեր որոնողները գնացել են Ամստերդամից մոտ 80 կիլոմետր դեպի հարավ արևելք գտնվող 715 բնակիչ ունեցող Օմերեն բնակավայր, փորձելով գտնել նացիստների կողմից թաղված գանձերը։ Ըստ տեղի բնակիչների, որոնումներին ներգրավվել են ոչ միայն գյուղի բնակիչները, առայժմ ոչ ոք չի հաղորդել որևէ բան հայտնաբերելու մասին։ Գանձերի որոնումները սկսվել են այն բանից հետո, երբ հունվարի սկզբին
Նիդերլանդների ազգային արխիվը սովորականի նման հրապարակել է հազարավոր փաստաթղթեր, որպիսի պատմաբաններն ուսումնասիրեն դրանք։ Այդ փաստաթղթերի մեծ մասն այդպես էլ ուշադրության չի արժանացել, մինչդեռ քարտեզը մեծ տարածում է գտել և խաթարել Օմերենի հանգիստ կյանքը։ Սոցիալական ցանցերում լուսանկարներ են տարածվել, թե ինչպես են մարդիկ ավելի քան 1 մետր խորությամբ փոսել փորում, երբեմն նույնիսկ մասնավոր սեփականություն հանդիսացող վայրերում, հույս ունենալով հարստություն գտնել։ Օմերենի իշխանությունները նախազգուշացրել են, որ մետաղորսիչներով գանձեր որոնելը կարող է վտանգավոր լինել, տարածքում կարող են չպայթված ռումբեր լինել, քանի որ երկրորդ աշխարհամարտի տարիներին տվյալ հատվածն առաջնագիծ է եղել։ Ազգային արխիվի գիտաշխատող Անետ Ուակենզը հայտնել է, որ 1945 թվականին պատերազմի ավարտից հետո գերմանացի զինվորներից մեկը հայտնել է, որ գյուղի տարածքում զինամթերքի տուփեր և թաշկինակներում փաթաթված ոսկյա իրեր են թաղվել։ Ոսկի որոնողները շարունակում են փոքր շանսի հույս փայփայել։ Ամենուրեք մետաղորսիչներով մարդկանց խմբեր են, ասել է 57-ամյա Յան Հենցենը։ Մի փոքր դադար տալով իր որոնումներին, գանձի մասին նորությունը այլ մարդկանց պես ինձ էլ ստիպեց գնալ որոնումների։ Հավանականությունը, որ գանձերը դեռ այնտեղ են 70 տարի հետո, շատ փոքր է, բայց ես ցանկանում եմ փորձել։ Օմերենի նախկին քաղաքապետ Կլաս Տամեսը, որն այժմ ղեկավարում է հողատիրական ֆոնդը, որտեղ կարող են թաքնված լինել գանձերը, ասել է, որ տեսել է մարդկանց ամբողջ երկրից։ Քարտեզը գրգռել է նրանց երևակայությունը, ասել է նա. «Յուրաքանչյուրը, ով ինչ-որ բան կգտնի, պետք է տեղեկացնի այդ մասին մեզ, այնպես որ տեսնենք, բայց ես չեմ սպասում, թե դա հեշտ կլինի»։ 1947 թվականին Նիդերլանդների իշխանությունները քարտեզի օգնությամբ և հիմնվելով զինվորի վկայությունների վրա փորձել են գտնել թաքնված հարստությունը, սակայն դա նրանց չի հաջողվել։ Մեր եթերաժամը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։ Բաժանորդագրվեք մեր Facebook-յան և YouTube-յան էջերին իրադարձությունների կիզակետում լինելու համար։